Բարև ձեզ։ Այսօր կապ ենք հաստատել Հռոմ, մեզ միացել է Արևմտյան Եվրոպայի Հայրապետական Պատվիրակ Խաժակ Արքեպիսկոպոս Պարսամյանը։ Աստված օգնական սրբազան հայր։ Աստված բարբան։ Սրբազան հայր, ձեր հովության մեջ Արևմտյան Եվրոպայի ո՞ր երկրների հայ համայնքներն են մտնում։ Ուրեմն Իտալիա, Բելգիա, Նեդերլանդներ, Հոլանդա, Իսպանիա, Պորտուգալիա եւ նաեւ Մալտա կղզի վրա կան փոքրիկ հայքաղուտ, այս ընդհանրապես այս երկիրներն են եւ նաեւ Լյուքսեմբուրգ։ Փաստորեն կարելի ասել համավարակի ամենաթեժ օջախները Եվրոպայում։ Ինչ իրավիճակ է տիրում Հռոմում հենց այս պահին, որտեղ գտնվում եք։ Ընդհանրապես Իտալիան, ինչպես ծանոթ է ձեզ, բավական համաճարակի պատճառով բավական դժվեց մանավանդ անցնող 2-3 շաբաթներում համաճարակեն վարակված գրեթե 129,000 մարդիկ համաճարակեն հիվանդացան, անոչմե ոմանք արդեն դժված են, ուստի վերուկ գրեթե 22,000-ը բուժված են, 16,000 մահացողներ կան, այնպես որ ընդհանուր առմամբ Իտալիան կարծեք ամենադժոխ երկիրներն մեկն է, բայց բարեբախտաբար իտալական պետությունը արդեն 3 շաբաթներ առաջ քայլեր արավ, որպեսզի մարդիկ ժողովուրդը արի չունենա իր հետ հանդիպելու եւ կամ հարաբերելու, մեկ քաղաքի մյուս քաղաք ճամփորդությունները արգելվեցան եւ նույնիսկ արգելքներ տրվեցան, որովհետեւ ժողովուրդը իրենց բնակած տունի սահմաններում մեջ միայն կարողանան քալել, բոլոր ջաշարանները, ռեստորանները կամ սրճարանները, ամեն ինչ փակված է, բացի սուպերմարկետները եւ նաեւ թեղարանները։ Պարետային ժամ կա Իտալիայում սրբազան։ Չէ, չի գա, բայց շատ խիստ քայլեր առնված են, որպեսզի մարդիկ իրար հետ հարաբերելու արի չունենա եւ նաեւ զորավոր պատիժներ տրված են, նույնիսկ պետությունը հրահանգեց, որպեսզի եկեղեցիները փակվի։ Ընդհանրապես փակվեն։ Փակվին, հետեւաբար Իտալիայում եկեղեցիները փակված են։ Ուրիշ տեղեր, գիտեմ, որ օրինակի համար Նեդերլանդներում մեջ, Հոլանդայի մեջ 30 հոգի գրնան հավաքվել, բայց Իտալիայում մեջ բարեբախտաբար շատ զորավոր քայլեր առնվեցան եւ այդ առնված քայլերու արդյունքը արդեն այս ամսով 2-3 օրերում կտեսնենք, որ ժահրը, համաճարակը արդեն գեցած է, տարածվել է։ Այսինքն թվերը, մենք այստեղ թվերին երբ հետևում ենք, նկատում ենք, որ թվերը նվազում են այս 2 օրը, այսինքն այս շաբաթվանից սկսած նկատվում է դա։ Դրան զուգահեռ ինչ միջոցառումներ են ձեռք առնվում։ Բնականաբար այս վերջին շաբաթներում փորձվեցավ, որպեսզի հիվանդանոցներ, բժիշկներ, բուժքույրեր կամ եթե հիվանդանոցներ գարիքներ ունեին որոշ կորձիքներում, եթե այստեղ Իտալիայում մեջ բավարար չէր, դուրս են բերվել։ Եվ գիտեմ, որ օրինակ հիմա Ռուսաստան են, Չինաստան են, տարբեր դեղերը նաև բժիշկներ եկան, մասնակետներ եկան, որպեսզի օգտակարլան, նույնիսկ Կուբայի են, Գրզի են մասնավոր մասնակետներ, բժիշկներ եկան, եւ այդ ալտրական երևույթ է ցույցնալու համար, որ ինչպես աշխար այսպիսի դժվար բահերուն զորագից է իրարու։ Եվ պետք է ասել, որ ժողովուրդը, իտալացի ժողովուրդը, որ մի քիչ մեզ հայերու նման ընկերային է, ուրախ եմ, որ թրված օրենքներուն կանոնավոր գերբով կհետևին, ոստիկանի սկսյալ մինչև ամենը սովորական
քաղաքացին լրջությամբ գեհեդեւին բոլոր կառավարության կամ քաղաքապետարանի կողմէ թրված կանոններում, որովհետև մահվան և կյանքի հետ կապված հարց է այս։ Սրբազան, նշեցիք, որ եկեղեցիները փակ են, ուզում եմ ճշտել, փակ են առհասարակ որևէ արարողություն տեղի չի ունենում, թե փակ են այն իմաստով, որ արարողությունները կարելի է անել պարզապես դռնփակ և հեռարձակման միջոցով տարածելով հավատացյալներին։ Ուրեմն բաբը կաթողիկե եկեղեցու սրբազան բաբը Ֆրանչիսկոն արդեն պաշտոնական հայտարարություն արավ, որ թեև եկեղեցիներու մեջ ժողովուրդը առիթ պիտի չունենա արարողություններու մասնակցելու, բայց հեռուստատեսիլի միջոցով, վերարձակման միջոցով, կանոնավոր կերպով մարդիկ պիտի կարողանան հետևել արարողություններու, արդեն ասող օրերու շաբաթներու ընթացքին իդարական հեռուստատեսիլը ցույց կտա այն արարողությունները, որոնք կկատարվին կաթողիկ եկեղեցիներու մեջ, օրինակ երեկվա ձարգազարդի պատարագը պապին, որ Սուրբ Պետրոս տաճարի մեջ եղավ, որ ընդհանրապես հազարավոր հավատացյալներ կհավաքվեին, բայց այդ արարողության մասնակցողներ միայն բաբներ և իրեն օգնող մի քանի հոգևորական սարգավակներ, բայց իդալական ռայունո հեռուստատեսիլը սպրեց, և ես գիտեմ, որ ամեն դեղ, ոչ թե միայն Իտալիայի մեջ, ամեն դեղ ռայունոն, որ կարելի ամեն դեղ դիտել, մարդիկ հավատացյալներ դիտեցին բաբի պատարագը և նաև իր պատգամը։ Հետևաբար կօգտագործվի արդիական միջոցներ, որպեսզի քոնե ժողովուրդը, որ չի գրնար եկեղեցի շենքին մեջ մասնակից դառնալ արարողություններու կամ պատարագի խորհրդին, քոնե այդ միջոցով կարողանան հետևել։ Եվ ես ուրախ եմ, որ նույն այդ քայլը առնված է ամենայն հայոց հրեապարայրապետի կողմէ, երբ մայրաթոր Սուրբ Էջմիածնա մեջ անցնող շաբաթներու ընթացքին կանոնավոր կերպով արարողություններ կկատարվին, և կամ պատարագ, ինչպես ձարգազարդի պատարագը, և այդ արարողությունները կամ հոգևոր պատգամները, աղոթները կսփռվին տարբեր միջոցներով մեր ժողովրդին, Հայաստան և իսկյուրս աշխարհին։ Այո, ինչպես Հայաստանում Սուրբ Գեղարդը հանվեց երեք ծաղկազարդի պատարագին, որով անդաստանի կարգ կատարվեց, տեսանք, որ Հռոմում նույնպես Սուրբ Պետրոսում երկու կարևոր սրբություններ էին դուրս հանվել և օրհնություն էր բաշխում։ Կարևոր է, որ այսպիսի վիճակի մեջ բնականաբար անսեր, անհատներ ամեն դեղ վախի մեջ են, և այսպիսի պայմաններու տակ ժողովուրդը հոգևոր զորացման կարիք ունին, և ես անսամբ ուրախ եմ, որ եկեղեցին կամ եկեղեցիները այս պարակային, ասենք ոչ թե միայն մեր եկեղեցին, Հայաստանի հեռարձակելական եկեղեցին, ինչպես կխոսենք նաև կաթողիկե եկեղեցի և նաև ուրիշ եկեղեցիներ ևս կօգտագործեն արդիական միջոցներ ժողովուրդը, հավատացյալները հոգեպես զորացնելու։ Սրբազան, ինչպես են տեղի ունենում արարողությունները մեր եկեղեցում, այն երկրներում, որտեղ դուք սպասավորում եք Արևմտյան Եվրոպայում։ Իտալիայի մեջ, ուրեմն, այդ կարելիությունը չի գա։ Իտալիայի մեջ մենք ընդհանրապես ունենք 6 տարբեր եկեղեցական, ասենք, համայնքներ։ Միլանոյի մեջ ունենք Սուրբ 40 մանգանց եկեղեցին, որու ոծման 60-ամյակը դոնվեցավ 2 տարի ներ առաջ հրեապարայրապետի նախակահությամբ, բայց մյուս քաղաքներու մեջ, ինչպես Ֆլորենցիա, Վենետոյի շրջանը կամ Հռոմ կամ Բարի, այդ շրջաններու մեջ ևս Հայեր Գաբրին, մենք այնտեղ եկեղեցական համայնքներ նշանակացենք, և տարբեր առիթներով արարողություններ կկատարվին այս քաղաքներում մեջ, իսկ Միլանոյի մեջ բնականաբար ամեն գիրակի Սուրբ Պատարագ կմատուցվի և կանդոնական առիթներով, բայց քանի որ հիմա
բոլոր եկեղեցիները փակված են, այդ կարելիությունը չկա։ Ուրեմն հոգևորականներ, այսօր Իտալիո մեջ մենք ունենք 3 ուսանողներ, 2-ը մայրաթոր Սուրբեջմիածեն, 1-ը Անտրիասեն, հայր դիրայրը, որ արդեն դոկտորայի իր թեզը կպատրաստի, մայրաթոր Սուրբեջմիածնա միապանը, ինքը նշանակված է նաև Իտալիո համայնքի հոգևորովիվը, ինքը ուրեմն Միլանոյի մեջ պատարակներ կմատուցաներ, իսկ մյուս հոգևորականներ Հռոմի մեջ և կամ Նապոլի քաղաքի մեջ տարբեր դեղեր, բայց այս օրերում այդ չի կատարվի, բայց գիտեմ, որ հայր Սուրբը, հայր Դիրայրը հավատացյալներու հետ կապի մեջ է, օգտագործելով արդիական միջոցները, հաղորդակցության, Facebook-եր, email-եր, ուրեմն իր պատկանները և կամ մայր աթոռ Սուրբեջմիածնա մեջ կատարվող արարողություններու լինքերը կփոխանցե ժողովրդին և նաև հեռախոսով իրենց հետ կապի մեջ է, հետևաբար այդ կապը կպահպանվի։ Իսկ մյուս երկրներում ձեր հովության տակ Իսպանիա, Բելգիա, ուրեմն Հոլանդայի մեջ, Նեդերլանդներու մեջ արգելքը ավելի կարծեք թեթև է, այնտեղ գտնան հավաքվին կոնե 30 հոգի, այդ պատճառով, օրինակի համար գիտեմ, որ Ամստերդամի մեջ, Ալմլոյի մեջ, Մաստրիխտ քաղաքի մեջ, Հոլանդայի մեջ մենք ունենք 12 պետական համայնքներ, ուր գաբրին գրեթե 25-ն 30,000 հայեր Նեդերլանդներու մեջ եկեղեցական համայնքներ ունի, բայց եկեղեցի չեն կլալով միայն 3 քաղաքներու մեջ, մյուս քաղաքներու մեջ դարբեր եկեղեցիներ օգտագործվին։ Ուրեմն գիտեմ, որ Ալմլոյի մեջ պատարակ 3 օրնակի համար զակազարդի առիթով պատարակ կատարվեցավ, ինչպես Ամստերդամի մեջ, և այդ պատարակը live stream նաև սկսվեցավ, և օրնակի համար Ալմլոյի հոգևորովիվը ինձ տեղեկացուց, որ գրեթե 15,000 հայեր այդ պատարակին կարողացան հետևել, իսկ եկեղեցվո մեջ միայն գիրագնորիա վարժարանի փոքրերը եկած էին, որտեղ միայն 30 հոգի օրենքով կգտնան հավաքվի։ Եվ այս հավաքշապտվա ընթացքին այդ ամբողջ առողությունները պիտի կատարվին, այնպես որ ուր որ արգելքը չկա, օրինակի համար Բելգիկայի մեջ այդ արգելքը կա, հոնալ չեն գտնար ասենք եկեղեցի երթալ ժողովուրդը, բայց այնտեղի Բելգիայում փակ են եկեղեցիները սրբազան։ Այո, այո, փակ են այն իմաստով, որ օրինակի համար այնտեղի հոգևոր հովիվը Բրյուքսելի մեջ, հոնալ 6 համայնքներ ունի Բելգիկայի մեջ, և այսօր բավական մեծ թիվով հայեր գաբրին Բելգիկայի մեջ, գրեթե 35,000-ի մոտ կամ նույնիսկ ավելի հայեր գաբրին Բելգիկայի մեջ, և այս վերջին շրջանին մենք կփորձենք առավել ևս կազմակերպել եկեղեցական համայնքներ ոչ թե միայն Բրյուքսելի մեջ, այլ տարբեր շրջաններ, ինչպես ասի, գրեթե 6-7 շրջաններու մեջ մենք արդեն կփորձենք եկեղեցական համայնքներ կազմակերպել, և նաև պիտի փորձենք նաև հոգևորականներ նշանակել, որովհետև շատ կարևոր է, որ մեր ժողովուրդը կարողանա մեր եկեղեցու առողություններուն մասնակցիլ, որովհետև ինչպես գիտենք, մեր բարակային, այ եկեղեցու բարակային, այ եկեղեցու առաքելությունը բնականաբար ամենը հիմնականը հայ մարդու, հայ հավատացյալի փրկությունն է, բայց նաև ասկային ոգիի պահպանումն է հայ եկեղեցու առաքելությունը նաև։ Սրբազան, ինչ տեղեկություններ կարող եք հաղորդել Իսպանիայից, որովհետև Իսպանիան համավարակի ամենաբուրըն օջախներից մեկն է, Իտալիայից հետո երկրորդը Իսպանիան է Եվրոպայում։ Այո, այո, Իսպանիո մեջ գրեթե 35,000-ի մոտ հայեր, և ընդհանրապես Իսպանիո մեր հայ համայնքի զավակները գրեթե 99% Հայաստանեն կախտած հայեր են։ Նորսփյուռք է, այսինքն։ Նորսփյուռք, այո, Նորսփյուռք։
Իտալիա, Բելգիկա, Հոլանդա, այդ երկիրներու մեջ ավելի, ասենք, հին քաղուտ կա, ասենք 60-80 տարի առաջ, ասենք հաստատված կամ ավելի հին, միջին արևելքեն քաղտողներ կան, Թուրքիայեն քաղտողներ կան, եւ նաեւ վերջին տարիներուն Հայաստանեն մանավանդ միջին արևելքի քաղաքական պատճառներով Սուրիա, Իրաք եւ կամ ուրիշ միջին արևելյան երկիրները քաղտող հայեր կան, բայց իսպանյոլ բարակային հետաքրական գերբով մեծ մասը գրեթե 99% Հայաստանեն քաղտած հայեր են, եւ ինչ որ ես դեղեկացա, հայեր եւս այդ վարագի միջոցով, համաճարակի միջոցով որոշ անձեր դժվաց են, որոշ ընտանիքներ դժվաց են, բայց բարեբախտաբար անոնցմե արդեն շատեր կարողացած են ինքնին վերականգնել։ Մահեր շատ կան, տեղյակ եք։ Ես իմ դեղեկության, ես որ բոլոր հոգևորականներու հետ շարունակաբար գաբի մեջ եմ, լա Իտալիա, լա Հոլանդա, Բելգիկա եւ կամ Իսպանիա, մահացողներու թիվը գրեթե ցերքի վրա կարելի է աշվել։ Քիչ են, կոնե ըստ այսօրվա իմ դեղեկության, միայն 3-4 այդպիսի նուրեր կան, բայց եղած են պայմաններ, որ օրինակի համար ընտանիքը դարիթարց գտոնեին, եւ մեկը, որ Ֆրանսային եկած էր, այդ համաճարակը իր հետ օպերաց էր, եւ այդ ամբողջ ընտանիքը վարակված էր, բայց բարեբախտաբար կարողացավ այդ ընտանիքը դժվար վիճակին դուրս գալ։ Սրբազան կան սոցիալական ծառայություններ, որ կարողանում եք իրականացնել այս պահին, եւ կան արդյոք այդպիսի կարիքներ հատկապես այն երկրներում, որտեղ ավելի խիստ են կարգերը, սահմանափակումները շատ են, արտակարգ դրությունն ավելի խիստ մեխանիզմներով է, տարեցներ, ռիսկային խմբի այլ անդամներ, մեր հայրենակիցները, որոնք ունեն օգնության կարիք։ Գիտեք, Եվրոպայի մեջ ունենք շատ լավ այդպիսի մոդեցում կա, որ կառավարությունը կօգնի, այսինքն եթե նույնիսկ մեկը չաշխատի, պետությունը իր ամսականը կհոգա, թերևս լուրերեն կհետևի, որ վերջին շրջանին Եվրոպական միությունը մեծ գումարներ հատկացուցին, ասենք երկիրներու, Եվրոպական երկիրներու, որպեսի այն անձերը, որոնք կաշխատեին, ասենք տարբեր գործարաններու մեջ եւ կամ տարբեր խանութներու մեջ, եւ այսօր իրենց ասենք ամսականը կամ որականը չեն ստանալ, բայց պետությունը այդ հոգա, հետեւաբար ան իմաստով, նյութական իմաստով մարդիկ իրենց եկամուտը կշարունակեն ունենալ, իսկ խանութներու մեջ ամեն ինչ կա, ինչպես առաջ հիշեցի, սուպերմարկետներ կամ ասենք օրինակ Իտալիո մեջ, ինչպես Երևանի մեջ շուգակա, որ պանչերերեն, միս եւ այլն, այդ պատճառով արդ է ամեն ինչ կա։ Իսկ հոգեբանական ինչ վիճակ է, հատկապես էպիկենտրոններում Իտալիա, Իսպանիա։ Բնականաբար մարդիկ վախու հոգեբանական վիճակի մեջ են, որովհետեւ ամեն օր կիմանան, որ մարդիկ կվարակվին, եւ ոչ թե միայն կվարակվին, այլ կմահանան, սկիզբը կսվեր, որ միայն տարիքոտներ գրնան չթիմանալ եւ մահանալ, բայց նաեւ այսօրվա մեր տվյալներեն մենք գիտենք, որ նաեւ երիտասարդներ կմահանան, եւ մահացողներու թիվը բավական բարձ է, ինչպես ասիք, եթե 16,000 միայն Իտալիո մեջ մինչեւ այսօր մահացած են, օրինակի համար լուրերեն Ամերիկայալ այսօր ասենք այդ թիվերը կպաշտանան, գրեթե Ամերիկայի մեջ ալ 10,000-ը կամ ավելի հասած է, կամ Իսպանիո մեջ, կամ ուրիշ երկիրներու մեջ, հետեւաբար մարդիկ վախվան, վախու այդ հոգեբանական վիճակի մեջ են, բացի անգե նաև դնդեսական իմաստով, դնդեսական իմաստով, որովհետև մարդիկ, որոնք իրենց բիզնեսներ ունեին, այսօր այդ բիզնեսները փակված են,
եգամոչունին եւ նաեւ այն անսերը կամ այն ընկերությունները, որոնք ուրեմն բիզնեսները սկսած էին, նաեւ վարգեր առած են տրամադուներեն, երբ որ եգամոչունին այդ վարգերը պիտի չկարողանան ժամանակին վճարել, թեև գործեն այսօր տարբեր երկիրներու մեջ թիրություններ դադել, որպեսի անոնք, որոնք վարգ ունեին, այդ վարգի վրա դոգոս չառնեն, բայց այսպիսի վիճակի մեջ եւ նաեւ չենք գիտեր, կամ չենք գիտեր, որ երբ պիտի վերջանա այս, մինչ այդ նաեւ դոգոսները գիչնեն ստոկ մարքետներու, անոնք, որոնք իրենց գումարները ստոկ մարքետներու մեջ տրած էին, այդ եգամուտները չունին, նույնիսկ օրինակի համար Միլանոյի մեր եգեղեցին ուրեմն ունի որոշ գումարներ, որոնք նվիրված են հավատացյալներու կողմը, եւ այդ գումարները ուրեմն բանկերու մեջ տրված են, որպեսզի եգամուտը ստանա, այդ եգամուտները այսօր բաքսած են, այսինքն մեկ խոսքով հարց ժողովրդի մտքին մեջ այսպիսի հարցացումներ կա, հոգեբանական այսպիսի վիճակի մեջ է բոլոր ժողովուրդը ամենտեղ, հետևաբար այս պատճառով եկեղեցու առաքելությունը եւ կամ հոգեորականի պատասխանատվությունը այսօր շատ ավելի մեծ է, եւ ես ուրախ եմ, որ մեր հոգեորականներ կունեն այն հոգեորականները, որ արևմտյան Եվրոպայի հայրապետական պատվիրակության սահմաններում մեջ կգործեն, բոլորն ալ ժողովրդի հետ կապի մեջ են։ Ընդհանուր թվով քանի հոգևորական կա։ Բարձրաբար մեր հոգևորականներու թիվը քիչ է, եւ այդ քիչ ըլլալու պատճառն ալ նոր չէ։ Օրինակի համար արևմտյան Եվրոպայի պատվիրակության մեջ մենք կոնե 20 հոգևորականի կարիք ունի, 20 հոգևորականի։ Հիմա այսօր միայն, ուրեմն եթե կարողանամ հաշվել, հազիվ 6-7 հոգևորականներ կա, եւ ամենտեղ այդպես է, եւ ես գիտեմ, որ ամենան հայոց վեհապար հայրապետի ամենակարևոր շեշտադրումը նոր լավ պատրաստված հոգևորականներու առաքելությունն է, եւ այդ իմաստով գիտեմ, որ վեհապար հայրապետը որոշ քայլեր արած է իչ միազնա ջեմարանը ավելի զորացնելու, նոր ջեմարաններ հաստատելու, ինչպես Սևանի եւ կամ տարբեր շրջաններ, եւ նաեւ մեր անցյալ քերակույտ հոգեոր խորհրդի ժողովի ընթացքին եւս մենք այդ մասին անդրադարձանք, որ իսկապես այսօր հայ եկեղեցին լավ պատրաստված, գիտակից նվիրված ազնիվ հոգեորականներու կարգ ունի։ Այսինքն համայնքը, հայությունը դրա կարիքը ունի, կարող եք ասել, որ կարիք կա, հոգևոր կարիք։ Գիտեք ինչ է, ամեն մեկ անձ, նույնիսկ այն անձը, որ գսե, որ ես չեմ հավատար, Աստուծո չեմ հավատար, ամեն մեկ անձ հոգևորի կարիքը ունի, որտեղ մարդ արարածը ոչ թե միայն ֆիզիկական էություն է, այլ նաև հոգևոր էություն է։ Ես իմ անձնական գյանքի կամ առաքելության փորձառությունեն գիտեմ, որ նույնիսկ ես կխորեի, որ մարդիկ, որոնք տարբեր մեծ ընկերություններու CEO-ներ էին, ղեկավարներ էին, այդպիսի անձեր, երբ որ առիթներ եղած են նստել խոսելու հոգևորի մասին, ես տեսած եմ, որ այդպիսի անձեր, որ ես կխորեի, որ իրենց մեջ բնավ հոգևորի գիտակցությունը կամ պետքը, կարիքը չի կար, այդ անձը հոգևոր անձ է նաև, հոգևորի կարիքը ունի։ Բնականաբար մեր բարդականությունն է, հոգևորականի բարդականությունն է հասնել այդ անձին օգնել, որ հոգևորը իր մեջը ավելի արդահայտվի, որտեղ որքան հոգևորը անձի մեջ արդահայտվի, այդ անձը ավելի ամբողջական դառնա։ Սրբազան, ինչ հոգևոր ուղերձով կարող ենք ամփոփել մեր այսօրվա զրույցը։ Բնականաբար գիշենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի խոսքը իր աշակերտներուն ուղված Գալիլեո լիճին վրա, երբ նավը ալեգոց ուրեմն ձովում վրա, Գալիլեո ձովին վրա ընգղմելու վտանգի մեջ
չէր եւ Հիսուս կքնանար ըստ Աստվածաշունչի կամ նոր գդագարանի աշակերտներ վախի մեջ էին եւ արտընծուցին Քրիստոսին ասելով որ դեր պիտի մահանանք պիտի ընկղմենք Քրիստոս ելավ եւ ասավ մի վախնակ հետեւաբար այսպիսի բարականերուն քնականապար եւ մենք բոլորս ալ վախի հոգեվիճակի մեջ ենք ես կարոտեմ որ լսենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի խոսքը որ գսե մի վախնակ մի վախնակ Շնորհակալ եմ Սրբազան հայր Աստված օգնական Հիշեցնեմ, որ Հռոմից մեզ հետ կապեր հաստատել Արևմտյան Եվրոպայի Հայրապետական Պատվիրակ Խաժակ Արքեպիսկոպոս Պարսամյանը, վաղը մենք կկապվենք Լոս Անջելես, մեզ կմիանա Ամերիկայի Միացյալ Նահանգների Հայոց Արևմտյան թեմի առաջնորդ Հովնան Արքեպիսկոպոս Տերտերյանը։ Մնացեք խաղաղությամբ։